zaman Darnal kırgın ağı olimpiyakan şampiyon. Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Պարտավոր եք մեր երկրի պատիվը բարձր պահել։ Ես Կողնյուն Սողոմոնյանն եմ, ծնված 1993 թվականի մայիսի 16-ին։ Բռնցքամարտով սկսել եմ զբաղվել մոտավորապես 7 տարեկանից։ Առաջին քայլերս բռնցքամարտում արել եմ իմ հարազատ Զովունի գյուղում։ Բռնցքամարտը սկսել եմ պարապել իմ հոր Սամվել Սողոմոնյանի գլխավորությամբ եւ մինչեւ այս պահս էլ պարապում եմ հորս մոտ։ Սկսել եմ ոնց որ նշեցի Զովունի գյուղում եւ շարունակել եմ այնուհետեւ առումքներս Դինամոյում, Դինամո Մարտադալիճում։ Իմ կարիերայում մի քիչ շատ են ստացվել այնպիսի պահեր, որ դժվարություններ են լինում, չնայած բոլորի կյանքում դժվարություններ լինում են, բայց իմ կարծիքով իմ կյանքում էլ ավելի շատ են, որպես սպորտային կյանքում ավելի շատ են եղել դժվարությունները, չնայած այդ ամենի կարողացա հաղթահարեմ եւ որպես 20-ից 21 տարվա աշխատանք տանջեմ, կարողացա հասնեմ դեռ մինիմալին օլիմպիական ուղեգիր նվաճելուն։ Իմ կարծիքով ամենահետաքրքիր կյանքն է, որը որ շատ լի է հետաքրքիր, ամեն տեսակ հետաքրքրությունով, շատ բարդ է մարզիկի կյանքը, շատ թեկուզ, այն որ պահագալիս, որ պետք է քաշ պահես, քաշ իջնես ու կարողանաս մնալ այդ ռեժիմի մեջ, սպորտային ռեժիմի մեջ։ Այդ ժամանակը հատվածում, որ ես չեմ զբաղվել սպորտով, չեմ էլ մտածել, որ կվերադառնամ, այսինքն եթե չզբաղվեմ, չպարապեցի, մտածում եմ, որ չեմ էլ պարապելու։ Բայց ստացավ այնպես, որ հետ եմ վերադարձել, երազանքեր ավելի փոքր հասակում եւ այդ ժամանակ իրոք երազանք մնաց։ Իմ կարծիքով մնացել էր երազանք, որ ես կմասնակցեմ օլիմպիական խաղերին եւ հույս ունեմ մեդալի, բայց արդեն երազանք չէր վերադառնալուց հետո, նպատակ էր եւ հիմա էլ նպատակում ունեմ մեդալի։ Իմ առաջին օլիմպիական խաղերն է, որը որ շատ կուզենամ, որ կարողանամ մեդալ նվաճեմ, մինիմալ մեդալ ունենամ, որովհետեւ ամեն բոլոր սպորտսմենների համար երևի ամենագագաթնակետն է օլիմպիական խաղերում մեդալ ունենալը։ Օլիմպիական ուղեգիրը չեմ ասի շատ հեշտ, ոչ էլ շատ դժվար, ինքը իր դժվարություններ ուներ, որ կարողացա հասնել, ոնց որ նշեցի 20 տարվա, 20 եւ ավել տարվա չարչարանք էր, որը որ նոր հասնում է իր նպատակին եւ կարողանում եմ օլիմպիական ուղեգիր նվաճել։ Իսկ մինչև այդ մոտավորապես 17 թվականից 19 թվականը ես չզբաղվեցի բոքսով, սպորտով եւ վերադառնալուց հետո ավելի շատ էր դժվարությունը, որ կարողանայի, ճիշտ ասած սկզբից մի քիչ թերհավատորեն էի մոտենում, որ կարողանամ, որտեղ շատ բարդ է 2 տարի չզբաղվելուց հետո նորից շարունակես ու հավատը մեծ լինի, որ կարաս։ Չնայած որ հաղթահարեցի այդ հավատը եւ կարողացա հավատով մտնել ռինգ եւ նվաճեցի ուղեգիրը։ Մենա մեծ ռինգն է սպորտսմենի համար։ Օլիմպիական ռինգը շատ կարելի ասել երազանք է եղել։ Երազանքից հետո դառնում է նպատակ, որը այդ նպատակին հետևելով եւ չարչարվելով առումքների ընթացքում կարողացա հասնել։ Ճիշտ ասած չեմ կարողանում պատկերացնել, որտեղ օլիմպիական ռինգը շատ մեծ անվանի մարզիկներից լսում ենք, որ ինքը ընդհանրապես նման չի աշխարհի կամ եվրոպայի ռինգներին։ Ինքը պետք է ավելի շատ իրան նայես որպես տոն, օլիմպիական խաղերը որպես տոն։ Բոլոր հայերի համար առանձնահատուկ, ասենք ասեմ, սպորտսմենի համար եւ յուրաքանչյուր հայի համար դա պետքա պատվաբեր լինի հայ լինելը։ Իսկ որպես սպորտսմեն շատ դժվար է հայ լինելը, որ կարողանաս այսքանից հետո մեր
հայազգի պատիվը դրոշը բարձր պահես։ Այն վաղտել պետք է բարձր պահել, բայց հիմա երևի ավելի շատ։ Հանուն դրոշի, հանուն մեր այս պուճուր, շատ պուճուր ազգի, որ ավելի պուճուրացավ, հանուն մեր ազգի, որ ամբողջ աշխարհը կարողանա ավելի լավ ճանաչել։ Հոգեպես ես պատրաստ եմ, ֆիզիկապես էլ հենց այս պահին պատրաստվում եմ, որը որ բաց եմ թողել այդ տարիների ընթացքում, հիմա աշխատում եմ լրացնեմ, մինչև այս պահը լրացնում եմ, այս պահին էլ աշխատում եմ լրացնեմ, որպեսզի ավելի լավ մասնակցեմ, հոգեպես միշտ պատրաստ եմ։ Ցանկությունս այն է, որ կարողանամ լավ մասնակցել, կարողանամ մեդալ նվաճեմ։ Եվ մյուսն էլ ցանկությունս մեր ամբողջ սպորտսմենների համար, որը որ ոնց որ ինձ, նույնն էլ մյուսներին ցանկանում եմ, թե մեր բռնցքամարտիկներից, թե մնացած բոլոր սպորտսմեններին ցանկանում եմ ամենաբարձր դիրքը, ովքեր ինչքան կարող են։ Ուզում եմ դառնալ կրկնակի օլիմպիական չեմպիոն։ Կարևորը այն նպատակն է, որի համար գնում ես։ Բարձրավոր եք մեր երկրի պատիվը բարձր պահել։